Մենակ ես ճանաչում եմ։ Բանակի օրվա խորհրդի հետ կապված մենք ինչպիսի բանակ այսօր ունենք, պատերազմից հետո մեր բանակ այսօր ինչ վիճակում է։ Ես որպես երկրապահի նախագահ, այդ կառույցի ղեկավար, մենք 44 օրյա պատերազմից հետո մինչև այսօր դիրքերում ենք։ Կարամ մի հատ տվյալ ասեմ, որ գաղտնիք է, այս տարվա 2023 թվականին 8000 քանարոր մարդ դիրքերում եղել, Այզենվորի կողքին էլ է։ Մենք մեր առաքելությունն ենք կատարում, շատ մարդիկ տեղյակ չեն, շատ մարդիկ այսօր ներուսացել են, չգիտեմ ինչեր են խոսում, բայց երկրապան իրադերում է։ Ինչ վերաբերում է բանակին, սպարապետ մեր լավ խոսքը ասում ասում էր, տարվա 365-66 օրն էլ բանակի օր է, մենք պետք է հոգեբանությամբ այդ ինքի շուրջ համախմբված լինենք, կամաց-կամաց, որ մեր ոնց որ ասած այս վիրավոր բանակը կարենանք ոտքի կանգնեցնենք, որպեսզի կարողանանք դարձնենք մարդունակ, հետագայում պրոֆեսիոնալ բանակ։ Միքայելյան, ճշնամին սպառնալիքներ է հնչեցնում, նորից ու նորից։ Դրա համար մենք միշտ պետք է պատրաստ լինենք, որը մենք երկրապանենք, ոչ չենք պատրաստվում։ Ինչ կարությունը վերաբերվում, իմ կարույցը միշտ սահմաններում է, ամեն 2009-ից եմ կրկնում, 20 թվականից մինչև այսօր, պատերազմից հետո մենք միշտ դիրքերում ենք, ու այսօրվա դրությամբ արդեն 1100 քանի հոգի մարդ է, այսօրվա ամսին մարդական հերթապահության։ Իշխանությունը չի խոսում, պարոն Միքայելյան, Արցախի մասին։ Իշխանությունը իշխանության կհասնես, ոչ չի մտածում։ Ինչի մտածում։ Չի խոսում Արցախի մասին։ Ժողովուրդ ջան, լսեք, մի տեսակ սաղս հայրենասեր ենք հարցը, եկեք մի քիչ նայենք հետագան ինչ պետք է լինի, դրա համար համախմբվածություն պետք է լինի, ու մենք կարողանանք, նորից եմ ասում, հզոր բանակ ունենք։ Իրենք երկրապաները չենք հուսահատվել երբեք, իրավիճակ այսօր, որ մենք պետք կարողանանք իրոք համախմբված հզորանանք, ու ես երբեք չեմ կասկածում, որ կգա ժամանակ էլի նույն հաղթանակներ կկրկնվի։ Մի բան էլ ավելացնեմ, էլ չեմ խոսա, մենք այն սերունդն ենք, երկրապան այն սերունդն է, որ հաղթանակը կրե Արցախյան ազատամարտում, այդ մեր համար ավելի ծանր է, քան թե ստեղ կանգնած որևէ մեկի վրա հայրենասիրություն նախահանում։ Դրա համար այսօր մենք պիտի կարողանանք այս վիճակից դուրս գանք, այդ խոսալը մեզ ճորում խոսալը երբեք ոչ մի օգուտի չի տա այս երկրին։ Եթե կա մեկը, որ կրվող տեղուց ավելի շատ է ուզում հող ազատագրի կամ ավելի շատ է խաղացնում, չարաչար սխալում եք, մենք ճամփայն ենք ասում։ Հաղթանակ ենք ունենալ, նկատի ունեք նորից Արցախը հետ բերենք։ Ես երբեք Արցախը հետ բերելուս ես ուրիշ լիս պահին է, ես վարկանում չեմ ուտացնում, ու չկասկացեք, ուսոր մի ձիչ պետի դիվանագիտական մեր բանը դիվանագիտական ոնց ասեմ, բանը ոնց ասեմ, հայերեն չէ, դիվանագիտական օրումով մենք պետք է կարողանանք լուրջ արտաքին աշխարհի հետ կապեր ունենք, հենց Արցախի հետ կապը։ Պարոն Միքայելյան, 2023 թվականին այսօր Ղարաբաղին ես չի որ մնացել է իրանց, այսօր սաղ աշխարհը, դու գիտեք այսօր ինչ կանանքներ են կիրառում Ադրբեջանի վրա, մենք պետք է խելոք լինենք մի քիչ, թե չէ ստեղ որ հելանք իրանքի բաժարվակում մեծ մասի գորացի դավաճան մեկից մյուսի, ոչ մի լավ բանի չենք հասնի։ Ես ուզում եմ ասեմ, որ 90-ական թվականներին, որ սպարապետը կարացա բոլորից համախմբել, էլի շատ ծանր վիճակ էր, ինձ չէր, որ ու իրանք ավելի հզորին, թե մարդկային թվականակով, ադրբեջանցի, թե զինի տեխնիկայով, ամեն ինչով, բայց ու գիտեք, որ այնտեղ մեր հարևանպետությունում էլ քաղաքացական պատերազմ եղավ այդ ժամանակներ, մենք կարողացանք, Վազգենը կարողացավ համախմբել բոլորին։ Այսօր մեր գերխնդիրը երկրապահին սահմաններ պահելն, լինել Այզենվորի կողքին, որը մենք անում ենք, եթե մարդիկ կան, եթե զինվորական ենք պատկերացնել 8000 մարդ մի տարվա մեջ երկրապահից մարտական հերթապահությունը իրականացրել Հայաստանի Հանրապետության գրեթե
պետական սահմանների բոլոր երկանքով։ Ու այսօր էլ իսկ պայնել երկրապահ սահմաններն են։ Մենք կանում ենք ինչ որ անում ենք։ 23 թվականին մեկ Արցախի շուրջ չհամախմբվեցինք։ Հիմա ճշնամին նոր պահանջներ են եկել, ասում անկլավներն են տվել։ Արցախի շուրջ համախմբվողը լսի, մենք անկլավների շուրջ չհամախմբվեցինք։ Ինչի՞ բան բացատրես, հարցես դրե ուշադիր լսի։ Արցախը ինչ եղավ, դա կետակ է վերադասից կասնենք նախքին։ Թե ինչի եղավ, այսինքն ինչ են մեր այսօր, մեր այսօրվա երեք նախագահ ինչ են հայտնվել Բաքվում, հասկանում եք, ինչ էլ ով ում սիրի, մեր նախագահները սիրի, բայց աշխարհի դեմ մենք ոչ ամոթխած լինենք, մենք աշխարհի դեմ պաշտպանենք Հայաստանը ներգրավվելու պատերազմի մեջ, ուստի չեն մասնակցում, միայնակ թողեցինք սեպտեմբերի 15-ին, լսի, միայնակ թողնե, Միքայելյան ասում չէ, կա որևէ մեկը չէ, այդ մարդիկ, բայց այս ամենի չէ, ժողովուրդ ջան, եկավ հոկտեմբերի 27-ից հետո։ Այսի հոկտեմբերի 27-ի հետևանքներն էր, որ տեղի ունեցավ այսօրվա իրավիճակը։ Պարոն Միքայելյան, 2024 թվականն է, անկլավների համար կռվելու եք, թե չէ։ Ինչի՞։ Թշնամին անկլավներն ա։ Այսի, թշնամուն եթե ուզում ես թշնամու հետ հարց դես, պետք է հեզուր լինես։ Հասկանում ես, այն ժամանակ մենք ենք հեզուր, մենք ենք թելադրողը։ Դրա համար դե ինչի գնացեք ասեք, ես քեզ հարց եմ տալ, ինչի՞ մեր երկրի 7 նախագահն այսօր հայտնվել են Բաքվում, հասկանում եք, մեր առաքինությունը երկրապահի այն ա եղել, որ մենք պետք է կարողանանք մեր երկրի սահմանները պահել, որը արել ենք ու անում ենք, այս ուրադրությամբ էլ մենք երբեք դուրս չենք եկել այդ մեր չափանիշներից։ Ու երբեք այն սպարապետի թողած ավանդը հոկտեմբերի 27-ի հետևանքներ բնականաբար պետք է ծնեն։ Շնորհակալություն։ Պարոն Միքայելյան, քները կասում են սահմանադրություն են փոխում, որ Արցախ Հայաստան միավորման։ Լավ, այդ հարցին եմ պատասխանում, սահմանադրություն ես որ չեմ փոխում, չգիտեմ ինչ որ մեկի ցանկությամբ, սահմանադրությունը կփոխվի այն ժամանակ, երբ բնականաբար հողարկվի կլինի Հայաստանի ժողովուրդը։ Եթե ձայն կտա սահմանադրության փոփոխման, պետք է լինի փոփոխություն։ Իսկ սահմանադրության փոփոխությունը կբերի մեր պետության, պետականության համաուժեցուրացման, մեր սահմանների պաշտպանության, անկախության համար։ Սահմանադրություն չեն բերի, ցանկության փոխ է։ Բայց այն, որ Արցախը եւ Հայաստանը պետք է միավորեն, դա մնալու է, թե հա։ Այդ էլ ես դու պետք է միավորեն։ Որ քիչ խոսած կմիավորենք մի օր։ Լավ, վերջ, ես հասկացա։ Հարցը, սպարապետը կարողացավ դժվարին ժամանակներում համախմբել բոլորին, հիմա սպարապետը չկա, ում շուրջ ենք հիմա համախմբելու։ Ես ինչ կարողանում եմ, ես այսօր ինտերնետ հայտնեմ, որտեղ սպարապետն է եղել, ճակատագրի բերմամբ, թե Աստծո կամուկ, սպարապետի հոգով, ու ես անում եմ այն, որ մենք կարողանանք հզորանանք, որ մենք կարողանանք մեր բանակի կողքին լինենք, հզոր լինենք, հետագայում որպեսզի կարողանանք քայլեր անենք։ Շնորհակալություն։